Անվճար նախագծային կրթություն 10-րդ դասարանցիների համար։ Այդ կրթական հիմնադրամն իր 15-ամյակի կապակցությամբ Երևանի և մարզերի դպրոցականներին հնարավորություն կտա խորությամբ ուսումնասիրել նախընտրելի բնագիտական առարկան, ձեռք բերել հետազոտական հմտություններ և աշխատել գիտության ոլորտի լավագույն մասնագետների հետ։ Սա յուրահատուկ մոդել է, մի կողմից կիրառելու այն գիտելիքը, որը երեխան ստանում է դպրոցում, և հիմնականում այդ գիտելիքը փոխկապակցված է մի քանի առարկաների հետ, հա, այսինքն երեխաները միաժամանակ հասկանում են, թե այդ առարկաները ինչով են իրար հետ կապված, որքանով է կարևոր համակարգային, հա, դրանք ուսումնասիրելը և ինչ լուծումների դրանց արդյունքները կարող են հանգեցնել։ Նախագծային կրթությունը 2015 թվականից ԱԻՊ դպրոցի ուսումնական ծրագրի պարտադիր բաղադրիչն է։ Նախորդ տարիների արդյունքները վերլուծելուց հետո էլ որոշվեց ծրագիրը հասանելի դարձնել մարզերի ու Արցախի դպրոցների համար, ասում է հիմնադրամի տնօրենը։ 13 ակումբ՝ ֆիլմ արտադրությունից մինչև ֆիզիկա-մաթեմատիկական գիտություններ, աշակերտն ինքն է ընտրում իրեն հետաքրքրող ոլորտը։ Մտածեցինք, որ վիրտուալ լաբորատորիա ստեղծելը ամենա լավ օգնող միջոցներից կարող է լինել, ու այդպես քիմիական փորձերը, դպրոցի ծրագրի քիմիական փորձերը ցանկանում ենք ծրագրավորել VR ակնոցների վրա, ու այդպես երկու փորձ կարողացանք արդեն ծրագրավորել։ Մինչ ինժեներական ակումբին միանալը Տիգրանն ուսումնասիրել է մաթեմատիկա ծրագրավորում։ Սարքի ներսի հատվածն է էլեկտրոնիկան, միացնելու կոճակը և նաև էկրանը, որի վրա գրվում է կոորդինատները։ Ապագա ինժեները ընկերների հետ նախագծել է մի համակարգ, որը ցանկացած իրավիճակում կօգնի որոշել որևէ օբյեկտի գտնվելու վայրը։ Ակումբը սովորացնում է հենց աշխատելով, այսինքն դու գործնական ճանապարհով ձեռքես բերում գիտելիքներ ոչ միայն մի ուղղությամբ, բնագիտական կամ ծրագրավորման, այլ մենք աշխատում ենք մոդելավորման, էլեկտրոնիկայի և նաև ծրագրավորման ոլորտներում։ Հիբրիդային կրթությունը ոչ թե փոխարինելու, այլ լրացնելու է դպրոցական ծրագրին։ Մարզերից և Արցախից ընտրված մասնակիցները 10 հոգանոց խմբերով աշխատելու են նախագծերի պատրաստման ուղղությամբ։ Ես այն ժամանակ խուսափում եի թիմային աշխատանքներից, մտածում էի արդյունավետ չի կամ ես չեմ վստահում ուրիշ մարդկանց։ Տվյալ դեպքում հասկանում ես, որ պետքա ճիշտ աշխատանքի բաշխում անես, հստակ վերջնաժամկետներ սահմանես ու ըստ դրա արդյունավետ աշխատես ու լավ արդյունք ստանաս։ Ծրագիրը պիլոտային է, հաջողելու դեպքում նախատեսվում է համագործակցել նաև Սփյուռքի ուսումնական հաստատությունների հետ։ Մենք ապրում ենք այն ժամանակաշրջանում, որ ընդհանրապես տեղանքների հեռավորության խնդիր ընդհանրապես չկա, ու երեխաները լրիվ պատրաստ են հենց իրենց համայնքում խնդիրներ դնել իրենց առաջ, այդ խնդիրներին լուծում տալ։ Ցանկացողներն առցանց տարբերակով կարող են լրացնել հայտը կցելով պահանջվող փաստաթղթերը։ Դիմելու վերջնաժամկետը նոյեմբերի 21-ն է։ Էլեն Սարգսյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։